Ժողիկ ջան, մի քիչ բաց։ Մի փոքր ձեզ որ խնդրենք առաջ։ Մի քայլ առաջ, առաջ։ Առաջ։ Տեղ չկա։ Սրբազան, քննարկմանը տարբեր արձանագրումներ, տարբեր հայտարարություններ հնչեց, դուք ինչ եք կարծում, ինչ կտա նման քննարկումները, կամ արդյոք սա նշանակում է, որ եկեղեցին իշխանության կազմակերպված այս ամեն ինչի ֆոնին աջակցություն ունի տարբեր, այսպես հասարակության տարբեր խմբերի և մասնագետների։ Գիտեք, եկեղեցու նկատմամբ իշխանությունների ոտնձգությունը, հակաեկեղեցական արշավը առաջին անգամը չէ, որ տեղի է ունենում, բայց կարծում եմ, որ նմանօրինակ գործողությունները այլևս հատել են խելամտության բոլոր սահմանները և առողջ բանավեճի ըստ էության հնարավորությունը սպառված է և կարծում եմ խիստ անհրաժեշտ է և գնահատելի է, որ իրավաբանները նախաձեռնել են այդ բոլոր գործողություններին իրավական գնահատական տալ։ Առերևույթ, ոչ իբրև մասնագետներ, մենք էլ որպես սովորական մարդիկ այդ գործողությունները գնահատում ենք ուղղակի հանցավոր, սանձարձակ, անթույլատրելի, հանրությանը պառակտող, մարդկանց նկատմամբ վիրավորանք պարունակող, մարդկանց համբավի, հեղինակության նկատմամբ ուղղակի ոտնձգություն կատարող, ոչ, այդպիսի հարց գոյություն չունի։ Վեհափառ, այսինքն ակնհայտ անհեթեթությունների համար դա չեն, դատի չի տալիս վեհափառը։ Վեհափառը այդպիսի մոտեցումներ չունի և եկեղեցին առհասարակ նման մոտեցումները չի ողջունում։ Սրբազան, իսկ որ ասում եք հատել է կարմիր։ Սրբազան հայր, եկեղեցին պատրաստ է այն ամենին, ինչ ակնկալում է ժողովուրդը։ Նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը աղանդավորների խումբ է ձևավորելու և եկեղեցու դեմ գրոհ է լինելու։ Եկեղեցին այդ դեպքում, երբ որ փորձեն գրոհել Մայր Աթոռը, ինչի է պատրաստ, ինչ է անելու։ Գոյություն ունեն իրավական գործիքակազմեր։ Իհարկե, ես հույս ունեմ, որ նման անխոհեմ քայլեր չեն կատարվի, որովհետև դա ռիսկ է պարունակում իր մեջ կոնկրետ որոշակի բախումների, ֆիզիկական բախումների։ Հույս ունեմ, որ այդպիսի քայլ չեն անի, բայց փառք Աստծու կան իրավական գործիքակազմեր։ Ցավում եմ, որ պիտի նաև այդ անպտուղ գործողությունների մեջ ներքաշվենք, բայց կան գործիքակազմեր, որոնք ամբողջապես կկիրառվեն։ Իսկ կուսակրոնության ուխտը խախտելու հարցի վերաբերյալ, որ եկեղեցականներն ասում են, որ սա պետք է քննարկվի եկեղեցու ներսում, այսինքն կա նման բան, որ պիտի քննարկվի, թե չկա։ Այսօրվա Հայաստանում ստեղծված կացության պատճառը բացարձակապես կուսակրոնության ուխտի խախտումը չէ։ Բոլոր նրանք, ովքեր որ շեշտադրում են կատարում կուսակրոնության ուխտի կատարման խախտումների վերաբերյալ, պետք է մեկընդմիշտ հիշեն։ Հայաստանում գոյություն ունեն ծանր, լրջագույն մարտահրավերներ և բացարձակապես կուսակրոնության ուխտի հետ առնչված խնդիրը դրա հետ չի առնչվում։ Ուրեմն զուր տեղը թող որոշ մարդիկ եկեղեցական բարեփոխիչի պատմության չհագնեն, կլինեն դրանք բարձրաստիճան պաշտոնյաներ կամ սովորական քաղաքացիներ։ Մենք տեսանք, թե 18 թվականին երկիրը բարեփոխելու իրենց ջանքերը ինչի հանգեցրեց։ Շատ շնորհակալ ենք եկեղեցին բարեփոխելու իրենց ցանկությունից։ Եթե նման բարեփոխիչներ մենք ունենանք եկեղեցում, ցավում եմ, որ այլևս բարեփոխելու ոչինչ չի մնալու։ Այդ բարեփոխիչները թող իրենք իրենց բարեփոխեն։ Սրբազան հայր, Փաշինյանը մի այսպիսի զգույշ արտահայտություն է անում իր գրառումներում։ Ես որպես հավատավոր եմ սա ասում, ես որպես հավատացյալ, այսինքն նա հրաժարվում է ցույց տալ, որ որպես վարչապետ է կռիվ տալիս այդ ինստիտուտի դեմ, սա իրավաբանության մեջ մանիպուլյացիայի համար է, թե իսկապես նա հավատացյալ է և ընդհանրապես նրան եկեղեցում երբևէ տեսել եք, թե ոչ։ Ոչ իբրև վարչապետ, ոչ իբրև վարչապետ, ուր ինքը ունի կոնկրետ օրենսդրությամբ կաշկանդվածություն և սահմանափակումներ, և ոչ էլ առավել ևս որպես հավատացյալ, եթե ինքը անգամ հավատացյալ է, ինքը նման իրավասություններ չունի։ Հավատացյալը եկեղեցու հետ կապված հարցերը հանրային քննարկումների միջոցով չէ, որ պետք է կարգավորի։ Առավել ևս, երբ լուրջ կասկածներ կան, թե ինքը արդյոք ընդամենը նոմինալ հավատացյալ է եկեղեցու, թե իրապես ներգրաված է եկեղեցական կյանքում։ Ես դժվարանում եմ ասել, կդժվարանամ նաև նշել մի քահանա, մի եկեղեցական, որը վկայություն կտա իր օրինապահ հավատացյալ լինելու մասին։ Կդժվարանամ ուղղակի նշել։ Կարծեմ կինը երգել է եկեղեցում, եթե ես չեմ սխալվում, Աննա Հակոբյանը։ Այդպիսի տեղեկություններ տարածվում էին, ու իհարկե դա հավատացյալ լինելու մասին, կարծում եմ, էլի շատ համոզիչ փաստարկ չէ։ Հիմա գիտեք, Վասակ Սյունին էլ եկեղեցական կյանքում ինչ որ ներգրավածություն ժամանակին ունեցել է, բայց դա արդարացում չի կարող լինել նրա հետագա գործողությունների համար։ Սրբազան որ ասում եք արդեն հատել են բոլոր գծերը եւ այլևս առողջ քննարկումների տեղ չեն թողել։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այլևս առողջ բանավեճի տրամաբանություն գոյություն չունի։ Երբ որ բանավեճը վերածվում է, երբ որ խնդիրների քննարկումը վերածվում է անձնական վիրավորանքների, բուն խնդրի հետ չառնչվող նյութերի արծարծումների, նշանակում է առողջ բանավեճի որևէ դաշտ գոյություն չունի։ Ինչ է նշանակում մարդկանց անձնական կյանքի վերաբերյալ դիտարկումներ անել։ Անկախ դրանից դրանք ճիշտ են կամ սուտ են։ Ըստ էության մարդկանց անձնական կյանքում տեղ գտած այդպիսի թերություններն են այսօր երկրի առջև ծառացած հիմնախնդիրների պատճառը։ Ես քիչ առաջ ասացի, մենք Արցախը Փաշինյանի ասածը ճշմարտություն է։ Ոչ, ես ասում եմ անկախ դրանից դա ճիշտ է, թե սուտ է, նման իրավասություն ոչ ոք չունի։ Կուսակրոնը ևս որպես անձ օգտվում է իր անձնական տեղեկատվության պաշտպանության իրավունքից։ Եթե մենք չենք արձագանքում, դա չի նշանակում, որ ճիշտ է։ Իհարկե ճիշտ չէ, դա սուտ է։ Անհեթեթություն է։ Դուք կարծում եք, դուք չեք այն հաջորդ թիրախը, որի մասին այսպես տողատակերով ակնարկում է, որ այլ սրբազանների ևս, որովհետև Գիտեք ինչ, լինել թիրախ մի իշխանության, որը երկիրը հասցրել է կործանման, դա միայն պատիվ է բերում որևէ անձի։ Ես կարծում եմ բոլոր այն անձերը, ովքեր այս իշխանության ընթացքում թիրախ չեն եղել, գալու է ժամանակ և մեծապես ափսոսելու է։ Սրբազան, որովհետև մենք ամեն դեպքում մեկնաբանեք, հա, ձեր նորվա ասածը, որ տարընթերցումներ չլինի, որ ասեցիք դա սուտ է, ինչին էր վերաբերում։ Չեմ հիշում, չեմ հիշում, ինչի մասին հարցրեցիք, ասեցի։ Սրբազան հայր։ Գիտեք ինչ, այդ թեմային դուք նորից ես ինչ որ խոսում եմ, ես փորձում եմ բացատրել, որ պետք չի տրվել այդ սադրանքներին, այդ օրակարգերին։ Դուք նորից պտտվում եք, նույն հարցին գալիս եք։ Եղբայր, ինչ կապ ունի այդ հարցը այսօրվա մեր իրականության հետ։ Ես թեքվեմ ձեր, դուք ամուսնացած եք, դուք ամուսնացած եք, դուք ամուսնացած եք, դուք հիմա ես կարող եմ ձեր սեռական կողմնորոշման մասին հարցեր ուղղել ձեզ։ Կոռեկտ է դա։ Բայց ես սեռական կողմնորոշման մասին հարց եմ տալիս ձեզ։ Չէ, ես կարող եմ այդպիսի, դա անձնական բնույթի հարց է։ Անձնական բնույթի հարցերը անկախ նրանից ով է բարձրացրել, չի կարելի տալ։ Եվ չի կարելի տալ, չի կարելի կրկնել, եթե մի հիմար մի բան ասել է, չպետք է դառնալ երկրորդ հիմարը, կրկնել այդ հիմարությունը։ Սրբազան, իսկ եկեղեցում համոզմունք կա, որ այս պրոցեսում ամեն դեպքում իշխանությունը հաջողության չի հասնի։ Դե գիտեք, ես չեմ կարող մարգարեություններ անել, բայց դրա համար բավարար է ընթերցել եկեղեցու պատմությունը եւ այն բոլոր մարդկանց պատմությունը, որոնք որ հակառակվել են եկեղեցու հետ։ Իսկ նպատակը ո՞րն է այնուամենայնիվ ձեր կարծիքով։ Դուք եպիսկոպոսաց դասով բնականաբար հանդիպումներ, քննարկումներ ունեցել եք։ Ամուր է վեհափառ հոր կամքը եւ ընդհանրապես ձեր պաշտպանության, եկեղեցու պաշտպանվելու, բացի հանրությունից, հոտից, բացի կանոնակարգից ուրիշ ինչ միջոցներ կան, որովհետեւ մենք երեկ Մոլդովայի խայտառակ տեսարանը տեսանք, թե ինչպես էին քահանայի ոստիկանները շպրտում այն կողմ, միայն այն պատճառով, որ նա LGBT փառատոնի դեմ դուրս եկած քաղաքացիներին էր միացել։ Դուք հասկանում եք, չէ, որ գրեթե նույնանում են տարբեր երկրներում այս արշավների ձևակերպումը։ Եկեղեցին պաշտպանված է իր հոգևորականներով, իր հավատացյալներով, որոնք ունեն տարբեր մասնագիտություններ, այդ թվում լրագրողներ, այդ թվում իրավաբաններ, բժիշկներ, տնտեսագետներ, հասարակական քաղաքական գործիչներ։ Վերլուծել եք նպատակը ո՞րն է իշխանության, լավ, ինչ են ուզում հասնել։ Չգիտեմ, ես ընդհանրապես իրենց արածների մեջ որոշակի տրամաբանություն չեմ տեսնում։ Ակնհայտ է, որ ձախողումներ են լինում դրանց հետևանքում։ բայց տրամաբանությունը, նպատակը ինչ է, չեմ կարողանում հասկանալ։ Փաշինյանը էլ ստատուսներ չի գրում, միգուցե վախեցել է, հետ է կանգնել։ Հերթով, հա։ Մի այսպիսի հարց, Սրբազան հայր։ Նիկոլ Փաշինյանը իր գրառումներում, վերջին հատկապես գրառումներում անընդհատ շեշտում է, որ պետք է կաթողիկոսական նոր ընտրություններ լինեն եւ ասում է, որ պետք է Ինքը չի որոշում դա։ Ինքը չի որոշում դա։ Գոյություն ունի ազգային եկեղեցական ժողով, եկեղեցական բարձրագույն մարմիններ, իրենք են որոշում։ Նոր քիչ առաջ ասացի, ոչ վարչապետ իբրև, ոչ էլ իբրև եկեղեցու հավատացյալ, եթե անգամ ինքը հավատացյալ է, որի վերաբերյալ ես լուրջ կասկածներ ունեմ, ինքը նման իրավասություն չունի։ Սրբազան հայր, վերջին օրերին տարակուսանք էր առաջացրել հայր Ասուղիի գրառումը Արայիկ Հարությունյանի մասին, նշել էր, որ այդ ՔՊԱ-կանի հանդեպ ինքը հարգանք ունի։ Եկեղեցում շատ են այդպիսիները, ովքեր ՔՊԱ-ականների նկատմամբ հարգանք։ Խնդրում եմ դա որպես սարկազմ ընկալել։ Իսկ եկեղեցու օրակարգում էլ չկա վեհափառի փոփոխության մտահոգություն։ Հիմա ես պիտի պատասխանեմ այդ հարցին։ Իհարկե չկա։ Իրենք են այդ հարցը ձեզ իրենց գրառումներում։ Իրենք նման պահանջ են ձևակերպում մեր օրակարգում, եթե կա ամենայն հայոց կաթողիկոս գործող, նման պահանջ չի կարող լինել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը քաստինգ էր հրավիրել, որ ցանկանում էին վեհափառին փոխել, բայց կարծես ժողովուրդը չհավաքվեց։ Ինքը քաստինգներ կարող է կազմակերպել, բայց բոլորովին այլ ոլորտում։ Սրբազան հայր, ամեն դեպքում դուք չպատասխանեցիք։ Մտահոգիչ չէ արդյոք այս ամենի պապ թագավորի հետ համեմատությունները մտահոգիչ չեն այս համատեքստում եւ ֆիզիկական։ Անցյալ օրը ես մի հաղորդում էի դիտում, շատ հետաքրքիր դիտարկում եղավ, ասացին, որ պետք է նաև ուշադրություն դարձնել, թե պապ թագավորը ինչով ավարտեց։ Կարծում եմ, պապ թագավորի հետ համեմատության մեջ գտնվել փափագող անձինք նաև այդ ասպեկտով պետք է նային այդ կերպարին։ Միայն ֆիզիկական վտանգ չստում է։ Ինչպես։ Ֆիզիկական վտանգ չստում է։ Ինչի նկատմամբ, ում նկատմամբ։ Ձեզ ասեմ, ես որևէ առումով, որևէ սահմանափակում չեմ տեսնում իշխանությունների գործողությունների մեջ, հաշվի առնելով իրենց սանձարձակությունը, բայց ամեն դեպքում Հավատում եք, որ նույնիսկ սանձարձակ գործողություններ կարող են, ես որևէ բան չեմ բացառում, ու դատելով իրենց նախընթաց գործողությունների տրամաբանությունից, բայց անկեղծ ասած դա առանձնապես ոչ խուճապ, ոչ վախ չի առաջացնում, որովհետև մենք ամեն ինչ էլ տեսել ենք, պատրաստ ենք։ Այս ընթացքում դուք քննարկումներ ծավալել Ինչը կիսատ թողեցի։ Հենց դա էի հարցում։ Եպիսկոպոսաց դասով քննարկումներ ծավալել եք Փաշինյանի այսպես պլանավորած հարձակումների մասով եւ ինքը եկեղեցին իր համար ինչ-որ քայլերի հաջորդականություն որոշել է, թե ոչ։ Ինչ որ անելիք ունի, թե պարզապես լուռ նստելու է եւ սպասի իրադարձությունների զարգացումներին։ Սյուզի ջան, մենք քննարկումներ ունենում ենք, բայց ես չեմ կարծում, որ այդ քննարկումների կամ այդ քննարկումների արդյունքների կամ մեր պլանավորումների մասին կարիքը կա, որ ես հանրայինորեն հնչեցնեմ։ Մենք հետևում ենք իրադարձություններին, իհարկե, պատրաստ ենք, որոշ ծրագրեր, որոշ մտադրություններ, մտածումներ ունենք։ Կարող եմ վստահաբար ասել, որ բոլոր հնարավոր սցենարների համար մենք ունենք լուծումներ։ Ընկճված է վեհափառ հայրը, թե ոչ։ Ոչ։ Սրբազան, իսկ Պատասխանեցի։ Եվ մտավորականները, գիտեմ, որ նաև ձեզ դիմել են, որովհետև իրենք էլ ինչ-որ նախաձեռնություններ ունեն։ Մենք հավատանք, որ մտավորականությունը ոտքի կկանգնի եւ կպաշտպանի հայ առաքելական եկեղեցու։ Մտավորական ասվածը շատ առազգական հասկացություն է, բայց իհարկե կան բազմաթիվ անձինք, ովքեր իրենց գործի, հայրենիքի, եկեղեցու նվիրյալն են եւ պատրաստ են։ Իսկ ազգային անվտանգության ծառայությունը այս ընթացքում թեկուզ աննկատ փորձում է հսկողություն իրականացնել մայր տաճարում, թե ոչ։ Հաշվի առնելով նաև տխուր նախադեպը 18-ի։ Հաշվի առնելով ձեր դիտարկումը, որ աննկատ, ես չեմ նկատել։ Սրբազան, ներողություն, մեկ հարց եւս։ Շատ դեպքերում եկեղեցին չի պատասխանում իշխանական թևի գրառումներին, ինչու՞։ Եվ կարող է արդյոք դա ազդակ հանդիսանալ, որպեսզի իշխանական թևը ավելի ինտենսիվ գրառումներ անի։ Գիտեք, մենք չենք կարող բռնցքամարտի սրահի վերածել եւ այսպես հրմշտոց դարձնել այդ բանավեճը։ Իրենք Բայց ամեն դեպքում հարցերին սվիններով մի ընդունեք։ Որ հարցերին։ Չէ, մեր կողմից լրագրողների, որովհետև մենք իշխանության բարձրագույն ղեկավարն ենք գրառում անում եւ մենք որպես լրագրող պիտի հարցնենք դա։ Դա ինչի մասն է, մեր Չէ, աղջիկը ասացի։ ընդհանրապես էի ասում, չէ, Հա։ Չէ, թույլ չտվեցիք պատասխանել։ Դե չէ, ոչ։ Չունեք իրար հետ։ Չէ, ունենք։ Բանը չի խանգարեց։ Չէ, ուղղակի երևի դիտարկում էր, համեցեք։ Ինչ պիտի ասեի, միտքս Ինչու եկեղեցին չի արձագանքում հաճախ իշխանության գրառումներին եւ կարող է դա ազդակ Գիտեք, այն ինտենսիվությամբ, այն խանդավառությամբ, որ իշխանության որոշ ներկայացուցիչներ ստատուսներ են գրում, ես ձեզ անկեղծ ասեմ, ոչ ժամանակը, ոչ էլ զբաղվածությունը թույլ չի տա, որ մենք ամբողջապես նվիրվենք այդ գործին։ Եւ եթե մենք ստիպված լինենք բոլոր տեսակի անհեթեթություններին արձագանքել, ցավում եմ, մենք ուրիշ ոչնչով չպիտի կարողանանք զբաղվել։ Եվ եթե մենք, գիտեք ինչ, ճշմարտությունը տեսնում ենք հաճախախոսության մեջ, շաղակրատանքի մեջ, ապա մենք դե պրոբլեմ ունենք։ Եթե մեկը շաղակրատում է, չի նշանակում տակավին ճշմարտությունն է խոսում։ Եվ ես չեմ կարծում, որ մենք կարիք ունենք սեփական ճշմարտացիությունը հաստատելու համար, ուղղակի տրվենք զազրախոսությանը։ Դրա համար էլ քիչ ենք գրում։ Սրբազան հայր, սպասում էին, որ եկեղեցին կբանալի Փաշինյանին, երբ բավականին մեծ էր, մեղմ էր արձագանքը, Դուք ուզում եք, որ բանադրի։ Ես դիրքորոշում եմ ուզում ձեր։ Իսկ դուք ուզում եք։ Անկեղծ ասած, այո։ Այդ հարցը եւս կքննարկվի։ Բանի հարց է, դուք ասացիք, ձեր կարծիքով ինչու է լռում այս 3 օրը, ինչ է։ Ով։ Նիկոլ Փաշինյանը գրառումները ինչով է պայմանավորված, արդյոք այս Այսօրվանից տարածաշրջանային խնդիրներն են, թե ինչ որ մարտահրավեր, եթե փորձեք։ Ես իր հոգեբանը չեմ, չգիտեմ, պիտի մարդ փնտրեք, իրենից իրազեկված աղբյուր գտնեք, իրենից հարցնեք։ Շնորհակալություն։ Գևորգ Դանիելյան խոսել է։